Պետությունը գիտակցում է, որ իր առաքելական ուղղվածությունն ուրիշ ռազմավարական միտում ունի, քան լավ տնտեսավարելը, եւ սեփականաշնորհման ճանապարհով մասնավորեցնում է տնտեսության ճյուղերը, իր հսկողության ներքո պահելով ռազմավարական նշանակության որոշ ճյուղեր ու օբյեկտներ, արդյունքում ազատ տնտեսական մրցակցությունը պահանջարկի եւ առաջարկի փոխներգործության շնորհիվ շուկայում ձևավորում է ապրանքի գինը, այդպիսով տնտեսությունը դառնում է ինքնակարգավորվող։ Համառոտ, այսպիսին է տնտեսության ազատականացման իմաստն ու գործընթացը։ Սակայն ակնկալիքները, որ այդպիսի տնտեսություն ինքնակարգավորվող է, չարդարացան, քանզի միայն նյութապաշտական նպատակով տնտեսության ազատականացումը չունի հանդուրժողականություն։ Նորանոր տարածքների ռազմավարական նշանակության ճանապարհների զավթումով, շատ ու շատ երկրների գաղութացումով, միջազգային տնտեսություններին փոխարինելու եկավ մեկ ընդհանուր համաշխարհային տնտեսությունը։ Այդպիսի տնտեսության պարագայում էր, որ շուտափույթ մահացավ տնտեսական ազատ մրցակցությունը։ Այն այլևս չէր սկսվում բոլորի համար հավասար հնարավորություններով։ Անհավասար մրցապայքարում շատերը կործանվեցին եւ պատճառն ամենևին էլ ոչ բանիմաց տնտեսավարելը չէր, այլ մրցակցային դաշտում ձևավորված անհավասար պայմանները։ Մրցակցող տնտեսավարող սուբյեկտները պետք է ունենան շահույթ, մեկը մի քիչ շատ, մյուսն ավելի պակաս, բայց շահույթ, որը նրանց գոյատևման գրավականն է։ Շահույթ։ Այդպիսին չէ գերշահույթը։ Գերշահույթ նշանակում է մրցակիցների անխնակործանում, ոչնչացում եւ նրանց հասանելիք շահույթի բռնազավթում եւ այդ բոլորն ազատ մրցակցության անվան տակ։ Այդպես է գերանում շահույթը եւ վերածվում գերշահույթի։ Համաշխարհային տնտեսությունն այլևս գերշահույթի ջատագովն է։ Այն իր տարերքի մեջ է, օրեցօր խտանում են նրա շարքերը, ի հաշիվ նեոգաղութների, բռնազավթվածների, ազատագրվածների, նորելուկների, դեղնակտուցների եւ համաշխարհային հումքային բազան համալրող այլ գործոնների, եւ անմիջապես գերշահույթի արհեստավարժ մասնագետներն անցնում են գործի, հանկարծ չհերկված խոպան տարածքներ չմնան համաշխարհային տնտեսության շրջանակներում։ Ահա այսպես առանց մտածումի ազատ, արդար, թափանցիկ ընտրություններով իշխանության եկած կուսակցություններն ուղղակիորեն ուղղորդեցին մեզ համաշխարհային տնտեսության որոգայթը։ Արդյունքները երկար սպասեցնել չտվին։ Կայծակնային արագությամբ մենք էլ մեր մաշկի վրա զգացինք գերշահույթի կործանարար բնույթը։ Այսպիսին են կուսակցությունները աշխարհաքաղաքացիական հենքով։ Այդ է պատճառը, որ ամեն մի համաշխարհային նրանց համար ավելի հոգեհարազատ է, քան ազգայինը, ինչքան էլ որ նրանք փորձեն հակառակը պնդել։ Կա ցուցաձևերը նախնադարյան ստրկատիրական, ճորտատիրական, կապիտալիստական, սոցիալիստական, կոմունիստական, արհեստական տարանջատումներ են, որպեսզի հիմնավորեն դասակարգային պայքարի անհրաժեշտությունը, որպես պատմության առաջընթացի շարժիչ ուժ։ Ահա աշխարհաքաղաքացիական գաղափարախոսության դասական նմուշի օրինակ։ Նրանց հիվանդ երևակայության մեջ ողջ մարդկային պատմությունը ոչ թե ազգերի ինքնահաստատման, այլ երկու թշնամական ճամբարների բաժանված դասակարգերի պայքար է, որի արդյունքում իբր թե պատմական անհրաժեշտությամբ կործանվում է հին կացութաձևը եւ նրան փոխարինելու է գալիս ավելի առաջադեմը, ապահովելով նաեւ տնտեսական առաջընթացի ավելի բարձր մակարդակ։ Ինչքան էլ որ տարօրինակ թվա շատերի համար, բայց վերը նշված աշխարհաքաղաքացիական կոսմոպոլիտ գաղափարախոսության տերերի հմտորեն բեմականացված ներկայացումներից էր կապիտալիստական եւ սոցիալիստական ճամբարների կատաղի մրցակցային առճակատումը, որի արդյունքում իբր թե ընկրկեց սոցիալիստական ճամբարը, իսկ ազատական տնտեսությունը
դիմակայեց եւ հաղթեց սոցիալիստական ճամբարին, պլանային տնտեսությանը։ Իսկ իրականությունն այն է, որ ինչպես օրինակի համար մաթեմատիկան ու ֆիզիկան, այնպես էլ տնտեսությունն ունի իր ուրույն օրենքները, եւ այդ օրենքները չեն կարող լինել ոչ նախնադարյան, ոչ ստրկատիրական, ոչ ճորտատիրական, ոչ կապիտալիստական եւ ոչ էլ կոմունիստական։ Եվ տնտեսական առաջընթացն էլ կայանում է այն դեպքում միայն, երբ քայլում ես տնտեսության օրենքներին համընթաց։ Մարդկային պատմության ընթացքը տարբեր ժամանակաշրջաններում այնպիսի տնտեսական առաջընթացներ է արձանագրել, որ այսօրվա տնտեսական առաջընթացի երկրները կերազեին լինել այդպիսին, եթե իհարկե կարողանային տարբերել եւ չնույնացնել տեխնոկրատ առաջընթացը տնտեսական առաջընթացից։ Երբ ձևավորվում էր այժմյան արդյունաբերության հեղափոխության շրջանը, միաժամանակ ձևավորվեցին, շեշտում եմ, կապիտալիզմի տնտեսավարման տարբեր ձևեր։ Նշենք, որ կապիտալիզմի շուկայական տնտեսավարումը առաջինը սկսվեց 10-ից 11-րդ դարերում Բաքրատունիների Հայաստանում, որի մանրամասների մասին, ամբողջական համակարգի մասին տեղեկություններ չունենք։ Դրան հակառակ լավ է ներկայացված եվրոպական կապիտալիզմը, որի մասին հիմա ուզում եմ խոսել մեջբերելով Գուրգեն Կարապետյանի աշխարհաճանաչում աշխատության փակուղային վիճակ գրքից։ Տնտեսավարման ձևերը կապիտալիզմի օրոք։ Ընդունված է այն տեսակետը, որ տնտեսական կառավարման միակ ձևը կապիտալիզմի օրոք ազատ շուկայական տնտեսավարումն էր։ Դեռ 18-րդ դարի վերջերին ստեղծվեց մի կեղծ պատմություն, ըստ որի դեռ կապիտալիզմի ձևավորման ամենավաղ շրջանում Անգլիայի թագավորը իր մոտ է կանչում խոշոր արտադրողներին եւ հետաքրքրվում, թե ինչպես կարող է օգնել, որ երկրի տնտեսությունը ավելի արագ զարգանա։ Գործարարները միաձայն հայտարարում են, որ ինչքան պետությունը չխառնվի տնտեսության գործերին, այնքան տնտեսությունը ավելի արագ կզարգանա։ Հնարվեց մի տնտեսություն, ըստ որի շուկան ինքը ինքնակառավարվող համակարգ է, եւ արտաքին ազդեցությունը միայն կարող է առաջացնել քաոս ու տնտեսության անկում։ Այժմ կամավոր կամ բացահայտ այս համակարգը պարտադրված է բոլոր պետություններին, եւ մարդկանց ճնշող մեծամասնությունը համոզված է, որ այս տնտեսական համակարգը միակ բնական ու արդյունավետ գործողն է։ Իրականում ազատ շուկայական տնտեսավարումից էլ ավելի վաղ հաջողությամբ զարգանում էր տնտեսավարման այլ մոդել, որը հայտնի է մերկանտիզմ անունով եւ ձևավորված լինելով 15-րդ դարում, որոշակի փոփոխություններ կրելով հասել է մինչև 20-րդ դար։ Դրանով է պայմանավորված մի շարք պետությունների արագ զարգացումը կամ տնտեսության վերականգնումը։ Որոշ ուսումնասիրողներ, ներկայացնելով մերկանտիզմի սկզբնական ձևավորման փուլը, պնդում են, որ այս պետությունը երկրի հարստացման հիմքը համարում էր միայն արտաքին առևտուրը, որի համար դեմ էր արդյունաբերության զարգացմանը եւ խոչընդոտում էր երկրի տնտեսության բնականոն զարգացմանը։ Դրան հակադրվելով ասենք, որ մերկանտիզմի ակտիվ կողմնակից եւ այդ տեսության զարգացնող Ժան Բատիստ Կոլբերնի գործունեության շնորհիվ Ֆրանսիայում հիմնվեցին բազմաթիվ մանուֆակտուրաներ եւ Ֆրանսիան չունենալով Անգլիայի եւ Հոլանդիայի նման դրսից թալանի միջոցով երկիր բերված հսկայական ոսկու պաշարներ, կարողացավ կարճ ժամանակում դառնալ Եվրոպայի տնտեսապես ամենազարգացած երկիրը։ Այս տեսության հիմնական սկզբունքներն էին. Առաջին, երկրի հզորությունը կախված է նրա ունեցած կանխիկ իրական փողի պաշարից, որը այդ ժամանակ հանդես էր գալիս ոսկու տեսքով։ Երկրորդ, կարևոր է արտաքին առևտրում դրական բալանսի պահպանումը, հնարավորինս քիչ ոսկի արտահանել եւ շատ ներմուծել։ Երրորդ, օտար առևտրականներին թույլ չտալ, որ երկրում ձեռք բերած ոսկին դուրս հանեն։
Այնպես անել, որ ձեռքբերվածը օգտագործվի երկրի ներսում ապրանքների ձեռքբերման կամ սպասարկման ոլորտի ծառայությունների վրա։ 4. Աջակցել երկրում ծնելիության բարձրացմանը, որով հնարավոր կլինի ավելացնել երկրի բնակչության քանակը եւ ապահովել տնտեսությանը էժան աշխատուժով եւ բարձր գնողականությամբ։ Այս բոլորին հասնելու համար պարտադիր էր պետության անմիջական ակտիվ միջամտությունը տնտեսական գործառույթներին։ Այս համակարգը նույնպես սոցիալիստական չէր, այսինքն նրանում ներդրված չէր շարքային քաղաքացիների շահերի պաշտպանության խնդիրը, եւ այդ խնդիրը մեր քննարկվող շրջանում ընդհանրապես գոյություն չուներ, բայց եթե այս տեսությունը դրսի ուժերի կողմից չոչնչացվեր, գերմանական դասական փիլիսոփայության ազդեցության արդյունքում սոցիալական ուղղվածությունը կարող էր դառնալ այս համակարգի կարևորագույն բաղկացուցիչ մասը։ Բացարձակ անտարբերության է մատնված նորից Ֆրանսիայում ստեղծված ֆիզիկոկրատիա կոչվող տնտեսավարման տնտեսությունը, ներկայացնելով այն որպես չաշխատող մոդել։ Այս տեսությունը պնդում է, որ երկրի միակ հարստությունը հողն է եւ տնտեսության զարգացման հիմքը գյուղատնտեսությունն է։ Ըստ նրանց, միայն գյուղատնտեսությունն է, որ ստեղծում է նոր արժեք։ Օրինակ, մի ցորենի հատիկը աշխատանքի արդյունքում տասնապատիկ ավելանում է, իսկ արդյունաբերությունը չի ստեղծում նոր արժեք, այլ միայն վերափոխում է գյուղատնտեսության կամ բնության տված բարիքները։ Չխորանալով տնտեսության նրբությունների մեջ, նշենք, որ այս տեսության մերժումը հանգեցրեց բնության նկատմամբ գիշատչական վերաբերմունքի, երբ անտառին սկսեցին նայել ոչ թե պարտադիր անհրաժեշտ կենսոլորտի, այլ միայն փող բերող փայտի կույտի։ Արդյունաբերության բուռն զարգացման արդյունքում ընդամենը 200 տարվա ընթացքում մարդը խախտել է երկրագնդի կենսաբանական բալանսը եւ այսպիսի ճանապարհով ու տեմպերով շարունակելու դեպքում մարդկությունը, ողջ բնությունը եւ նույնիսկ երկրագունդը դատապարտված են։ Իսկ տնտեսական օրենքները հասկանալու համար նախ պետք է հստակ տարանջատել սեփականության ձևերը։ Ահա սեփականության հնարավոր ձևերի մի տարբերակ։ Հայրենիքի, ազգի, ժողովրդի, պետական, հասարակական, կոլեկտիվ, կոոպերատիվ, անձնական, ընտանեկան, տոհմային, քաղաքային, համայնքային, թաղային, բակային, գյուղական, մարզային, ընկերային, բաժնետիրական, փայատիրական, հասարակական, կազմակերպությունների, բարեգործական, կուսակցական, դավանաբանական, գիտության, մշակույթի, առողջապահության, սպորտի, կրթության, բնապահպանական, հնեաբանական, եկեղեցու, մասնավոր սեփականության ձևեր։ Հաջորդ քայլով պետք է հստակեցնել, թե սեփականության ձևերից որոնք են ենթակա օտարման, լրիվ կամ մասնակի, վարձակալման, ինչ ժամկետներում եւ կամ էլ ընդհանրապես ենթակա չեն ոչ օտարման եւ ոչ վարձակալման, եւ այդ ժողովրդի հոգուն եւ ազգի ոգուն համահունչ պետք է հստակ տարբերակել սեփականության ձևերի որոշման տիրույթները եւ դրանց խաչաձևման պարագայում կանոնակարգել սեփականության ձևերի փոխադարձ հարաբերությունների հիերարխիան։ Ալմաստը եւ գրաֆիտը միևնույն ածխածինն են, բայց տարբեր են կառուցվածքով։ Ամեն մի ածխածնի ատոմ հնարավորություն ունի կապվելու 4 այլ ածխածնի ատոմների հետ։ Գրաֆիտում ածխածնի ատոմներն առաջացնում են մեղվի փեթակը հիշեցնող շերտեր, որտեղ միջշերտային ատոմական կապերն ավելի թույլ են, քան նույն շերտում։ Ալմաստում միջատոմային կապերը հավասարազոր են եւ այն ունի հավասարազոր ցանցաձև բուրգային կառուցվածք, որպիսի ալմաստի պես ամուր ու կարծր լինեն, իսկ լավ մշակման դեպքում էլ ձեռք բերեն ադամանդի փայլն ու շքեղությունը։ Իսկ եթե ոչ, բոլոր սեփականության ձևերն են կյանքի կոչվում, իսկ կյանքի կոչվածներն էլ ոչ
Համազոր կապերով շերտ առ շերտ դարսված են իրար վրա, ուրեմն անտեսվել է ժողովրդի հոգու եւ ազգի ոգու գործոնը, եւ նրանք էլ կլինեն գրաֆիտի նման փխրուն, իսկ նրանց թողած հետքն էլ միայն մուր։ Սեփականության ձևերի ցանցաձև բուրգային կառուցվածքն է, որ կարող է ստեղծել մի յուրօրինակ տնտեսական դաշտ, որտեղ տնտեսական օրենքները կառաջացնեն տնտեսական օրինաչափություններ, համահունչ տվյալ տնտեսական դաշտին։ Ահա, այսպես կարելի է մի ողջ ժողովուրդ դարձնել սեփականատեր, այսինքն տեր եւ ոչ թե ծառա։ Ոչ մի անտեր բան հայրենիքում։ Այդ ամբողջության մեջ ամեն մի մասնիկ տերովի պիտի լինի, որպիսի ներդաշնակ եւ ուժեղ լինի ինքը, ամբողջական տերը։ Տերովի, որպիսի ինքնաբուխ առաջանան պարտավորությունները եւ ծնվեն իրավունքները։ Իմաստով խորքային այսպիսի տարանջատումներից եւ կառուցվածքային փոփոխություններից է պետք սկսել։ Առանց սրա բացակայ է հիմքը եւ իշխանության 3 թևերի օրենսդիր, գործադիր, դատական տարանջատումներն էլ կմնան խճողված ու օդում կախված։